Երևանի պետական համալսարանի նիստերի դահլիճը մարդաշատ է։ Հյուրը պաշտպանության նախարարն է։ Պրոֆեսորադասախոսական անձնակազմի եւ ուսանողների հետ հանդիպման նպատակը պաշտպանության ոլորտի վերջին հաջողությունների մասին խոսելն է։ Հուլիս-օգոստոս ամիսներին սահմանին թեժ էր։ Հայկական կողմը պատվով դուրս եկավ։ Նախարարը գաղտնիքը բացում է. Հակառակորդի դիվերսիոն գործողությունները օգնեցին կանխել ինժեներական սարքավորումները, որը թույլ չի տալիս հակառակորդի հետևակին մոտենալ դիրքերին։ Բոլոր այն դիվերսիոն հետախուզական գործողությունները, որ հակառակորդի կողմից իրականացվել են, հասել են միջև այդ ինժեներական սարքավորումները եւ այդ ինժեներական սարքավորումների մոտ կանգ են առնվել եւ դրանից իրենք չեն կարողացել առաջ գնալ։ Լեռնային տարածքը հնարավորություն չի տալիս ամբողջությամբ վերահսկել սահմանը։ Դա է պատճառը, որ հայկական կողմից սահմանը հատելու դեպքեր են լինում։ Բաց միջանցքներում նշումներ կան։ Նախարարը վստահ է, շատ դեպքերում բնակիչներն են ազգույշ։ Նշված են, որ առաջի գիծ ականապատված տարածքներ, ասենք անցումը արգելում է, բայց այնուամենայնիվ սահմանային բնակավայրերի բնակիչները դրան ուշադրություն չեն դարձնում եւ նաեւ փորձը ցույց է տվել, որ վերջին տարիների դեպի հակառակորդ անցած անձանց մեծ մասն այս հոգեկան կամ այլ շեղումներ ունեցող անձնավորություններ են։ Տարեսկզբից սահմանին տիրող լարվածությունը Ադրբեջանի որթեգրած քաղաքականության արդյունք էր։ Բաքուն ուզում էր տպավորություն ստեղծել, թե ուժի դիրքից է խոսում Հայաստանի ղեկավարության հետ։ Հայկական կողմն ունեցավ 6 զոհ, հակառակորդը 9 անգամ ավելի։ Առաջին անգամ պարտադրված մտանք պատերազմի մեջ եւ պաշտպանեցինք և մեր ինքնությունը, և Արցախը հայաթափումից։ Երկրորդ անգամ պարտադրված վիճակում մենք չենք ուզում գտնվել բանակցային գործընթացում, որ ուժի միջոցով մեր հետ խոսեն և պարտադրեն զիջումներ անորոշության հանդեպ։ Հարց ու պատասխանից նախարարն այս անգամ էլ չի խուսափում, քաղաքականից մինչև կրթական։ Երեք ազգային ժողովում առաջարկ է հնչել տարկետման իրավունքը վերացնել։ Ինչ կարծիք ունի առաջարկի մասին նախարարը։ Ես գիտեմ, որ յուրաքանչյուր հայ քաղաքացիման առանձնահատկությամբ պետք է ծառայությունը կատարի իր երկրի պաշտպանության հարցում։ Ես կողմ եմ, որպես այդ տարեկետումը վերացնեմ։ Մայր բուհն ավարտած 3 զինծառայողներն են։ Հանդիպմանը մասնակցելու նախարարի հրավերը ինքնանպատակ չէ։ Սեյրան Օհանյանը որոշել է խրախուսել օրինակելի զինծառայողներին։ Որոնի ներկայությամբ 10 օր արձակուրդ են։ Լուսինե Մուրադյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։